առնելու, նրա ռեսուրսներին բռնի ուժի կիրառմամբ տիրանալու, նրա ընտրյալ ղեկավարությանը կալանալ։ Դրանք դատապարտելի արարքներ են, բայց այս միջազգային հանրությունը պիտի ունենա այդպես ասած մեկ չափանիշ, որպեսզի կարողանա բոլորին, ինչպես դուք էլ նշեցիք, հավասարապես գնահատական տա, բայց տեսնում ենք մի դեպքում հսկայական, այդպես ասած, արձագանք անում, մի տեղում լռությամբ են այդ ամեն ինչը տանում, բայց գիտեք, արևմուտքի կամ այդ լռությունը վերադառնալու է իրանց, որտեվ չի բացառվում, եթե Թրամփն ասել է Գրենլանդիան վերցնելու է, հաստատ իմացեք գնալու է վերցնել, այսինքն մի կասկածեք, որ Թրամփին ճանաչելով կարծում եմ պիտի արդեն հասկանալ, որ դա անելու է եւ ուղղակիորեն հիմա արևմուտքն է հիմնականում դրանից տուժելու իր անտարբերության պատճառով, որ ասենք 2020 թվականից մի քիչ առաջ ասեցի, ունեցել է։ Բնականաբար այս ամբողջը միջազգային հանրության երկդիմի եւ երկերեսանիության արդյունքն է եւ իրենք կարծում եմ այս ամեն ինչը բումերանգի այդպես ասած էֆեկտով վերադառնալու նաեւ իրենց եւ իրենք են այս ամեն ինչից բնականաբար տուժելու։